Առավոտ կետը եմ կայքի եթերում, ես շարունակում եմ մերոնք շարքը բարև ձեզ։ Իմ մտերիմներից մեկը Պետրոս Ղազարյանը մի օր սեղանի շուրջ բաժակ բարձրացրեց, թե ես առաջարկում եմ խմենք Աստծուն խնդրելով, որ մեզ վախ չտա, վախը ամեն ինչի չարիքն է։ Մտածելու տեղիք տվող կենաց է, որովհետև վախերը, վախը գալիս է թերարժեքությունից։ Սկսած աշակերտից, որ դասի մի մասն է սերտել, վերջինս վախենում է, հանկարծ ուսուցիչ կարող է հարց տալ և մյուս մասի պատասխանը ինքը չի կարող ունենալ։ Վախենում են թույլ տղամարդիկ, վախենում են թույլ մարդիկ, վախենում են մարդիկ, ովքեր լիարժեք չեն տիրապետում այս կամ այն երևույթին։ Էլ չեմ ասում այն վախերի մասին, որ գալիս է, երբ դու լիարժեք ընտրված չես, ամեն ինչի չարիքը այդտեղ է։ Եվ այս դեպքում ինչ որ մեկը չի կարող իմ տունը ներկայացնել, եթե նա իմ տան տերը չի, նա չի կարող խոսել իմ տան անունից, եթե նա բռնազավթել է իմ տունը։ Ահա այս սկզբունքները մեզ բերեցին, հասցրեցին այս օրվան։ Եվ այսպես հայտնի Լապշինի պատմությունը ինձ ձևի մեջ այսպես ցուցիչ է, թե ուր էինք, որտեղից եկանք և ուր հասանք, և ինչ պատճառներ ունեինք դրան։ Գանք, ուրեմն առաջին նախագահ Տեր Պետրոսյանի գործունեությանը, երբ 96 թվականին թեկուս փոքր մասով այնուամենայնիվ ընտրությունները կեղծվեց, իհարկե հետագա ընտրությունները կեղծիկների գագաթնակետն էին, բայց էական չէր, մեկ անգամ կեղծվեց և մենք սկսեցինք մեր ժպտերես, բարեկամներից, աշխարից ստանալ մեր պատասխանները։ Մասնավորաբար Լիսաբոնում, երբ աշխարը գագաթնաժողովում հայտնի աշխարհի հզորները որոշեցին, որ պիտի հաստատեն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը փաստող փաստաթուղթը, Լևոն Տեր-Պետրոսյանը այն տարիներին օգտվեց իր վետոյի իրավունքից և տաբու դրեց այդ եզրույթի վրա։ Հետագայում Տեր-Պետրոսյանը գրեց իր հայտնի հոդվածը, պատերազմ թե խաղաղություն, առաջարկելով այն, ինչ առաջարկեց, ես չեմ ուզում դետալների մեջ մտնել, բայց հետո ինչպես ինքն ասաց, հայտնի ուժերի ճնշման ներքո ես հրաժարական եմ տալիս։ Տեր Պետրոսյանը առաջարկեց, հրաժարական տվեց և գնաց։ Հաջորդ ընտրությունը այսպես կոչված չակերտավոր արդեն Ռոբերտ Քոչարյանի ընտրություններ, և եթե Քոչարյանը դեռ այն տարիներին Վազգեն Սարգսյանի լինելիության դեպքում անգլիական թագուհու կարգավիճակում հանգիստ նստած էր, վերջինիս սպանությունից հետո, ազգային ժողովի գլխատումից հետո, ուրեմն առաջին գործը, որ արեց Ռոբերտ Քոչարյանը, դա, եթե չեմ սխալվում, 2001 թվականին կամ 2000 թվականին, այն նույն փաստաթուղթը, որի վրա վետո դրեց Տեր Պետրոսյանը, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հաստատող փաստաթղթի տակ Ստամբուլում Ռոբերտ Քոչարյանը ստորագրեց։ Ինչ էր դա? Անվերսունակություն չհասկանալ, թե պարզապես իրեն իր թակավոր լինելը շարունակելու փաստաթուղթ։ Դատեք ինքներդ և ածականները ընտրեք ինքներդ։ Ռոբերտ Քոչարյանը հաստատեց այդ փաստաթուղթը և դեպքերը շարունակեց զարգանալ ոչ հոգուտ մեզ, այսպես ասենք։ Արցախը դուրս մնաց բանակցություններից, Քոչարյանը հայտարարեց, որ ինքն արցախցի է և ինքը շատ էլ լավ տիրապետում է իրավիճակին, ինչը պարզապես, այսպես ասած, թաղային մակարդակի մոտեցում էր, քանզի դիվանագիտական մոտեցումները նման անհեթեթություններ չեն ընդունում, Արցախը որպես առանձին միավոր պիտի լիներ։ Դա էլ քիչ էր, ոչ անհայտ Վարդան Օսկանյանը և Ռոբերտ Քոչարյանը այն հարցադրումը, որ բարձրացրեց Տեր Պետրոսյանը, այդ հարցադրմանը միս ու արյուն տվեցին և փաստորեն 98-99 թվականից սկսած այսպես կոչված Մադրիդյան սկզբունքները դարձել է Հայաստանի իշխանությունների համար բանակցությունների թեմա։ Այդ մասին բարձրաձայնեց դարձյալ առաջին նախագահը վերջերս, մենք գիտեինք, բայց այդ գաղտնիքը այնուամենայնիվ բացահայտվեց, փաստորեն տարիներ շարունակ բանակցում են մեր թիկունքում Արցախի այս կամ այն շրջանը հանձնելու այս կամ այն բանի դիմաց։ Ավելին, տխրարչակ Օսկանյանը իրեն թույլ տվեց ազգային ժողովում, ժողովի բարձր ամբիոնից հայտարարել, որ Հայաստանը օկուպացրել է Ադրբեջանի տարածքները։ Նման խայտարակ հայտարարություն կարող էր ոչ խայտարակ եզրույթով անել թշնամին
հայտարել մեզ օկուպանտ, բայց երբ նույն բանը արեց Վարդան, Օսկանյանը թվում էր, թե այս մարդու կարիերա կոչվածին պիտի վերջ տրվեր, սակայն հակառակը Վարդան Օսկանյանը շարունակեց ներկայացնել արտաքին գործերի նախարարությունը. Հետո դեպքերը նորից զարգացան, աշխարհը սկսեց քմծիծաղով վերաբերել մեզ. Հայտնի Ռամիլ Սաֆարովը կացնահարեց քնած հայ սպային. Աղմուկ բարձրացավ, բայց արի տես, որ համարժեք դատավարությունից հետո Սաֆարովին արտահանձնեցին Բաքու և այնտեղ վերջինիս շնորվեց հերոսի կոչում։ Այս իրադարձությունների այսպիսի ընթացքը նախատեսում էր, թե ինչ կլինի հաջորդիվ։ Եվ այսպես մեր երկրի հաջորդ նախագահը, դարձյալ վիճելի ընտրություններով ընտրված Սերժ Սարգսյանը, ոչ ավել, ոչ պակաս հայտարարեց, թե Աղդամը մեր հայրենիքը չէ, իր հայրենիքը չէ, և ուրեմն պատրաստ են այո այդ շրջանների շուրջ նստել բանակցությունների։ Այս կարգավիճակը, այս իրավիճակը խոսելու այս տոնը բնականաբար քիչ առաջ ասացի, գալիս է վախից, որ մեր իշխանությունները տարապում են թերարժեքության բարդույթով, նրանք չեն կարող հավասարի կարգավիճակով նստել և զրուցել այս կամ այն պետության ղեկավարի հետ, քանզի նրանք ընտրված չեն։ Սերժ Սարգսյանի հայտնի արտահայտությունից հետո, որ Աղդամը մեր հայրենիքը չէ, մենք անցած տարի ունեցանք նաև քարորիա պատերազմ, ինչպես կոչում են, պարզվեց, որ մեղմ ասած զինվորը ինչ-ինչ պակասներ ունի, որի մասին ես չեմ ուզում այս պահին բարձրացնել, փառք Աստծո, ինչ-ինչ արծեր կարգավորվեց, սակայն մենք ունեցանք 100 մեր լավագույն տղաներից, որտեղից է գալիս այս վերաբերմունքը։ Հիմա էլ ունեցանք Լապշինի պատմությունը, այսինքն բոլոր սան մի նախադեպ է, որ բոլոր ազնիվ մարդիկ այլևս կխուսափեն խոսել Արցախի մասին, այդ տխմար արտահայտությունը, որ արեց մեր արտգործնախարարության մամուլի խոսնակը, թե ቱրիզմի կենտրոն կդառնա Արցախը եւ այլ եւ այլն, դրանք մեզ պետք չեն։ Արցախը աստիճանաբար, այսպես կոչված դիվանագիտական լեզվով, իզգոյ երկրների Հայաստանն էլ հետը շարքին է դասվում։ Շնորհիվ մեր իշխողների, շնորհիվ նրա, որ սրանք իրենց վախերը չեն կարողանում հաղթարել։ Ինչու չեն կարողանում հաղթարել, քանզի ընտրված չեն։ Եվ այսպես ինչ է կատարվում հաջորդիվ, ինչ կատարվեց, ինչու մենք ունենք դիվանագիտական թույլ կորպուս, այսպես ասած։ Հայաստանում դիվանագիտական պաշտոնների են գնում ոչ մասնագետները, մասնագետները արտաքին գործերի նախարարությունում թղթեր են մրոտում, իսկ ախպեր տղերքը դառնում են դեսպաններ։ Ես մի պատմություն ձեզ պատմեմ, երբ գտնվում էի Տոնի Ռոստով քաղաքում, Արտաշացի մի հայ տղա, որ այնտեղ պարզապես այսպես խորոված էր անում, ինձ պատմեց, որ կեցության ժամկետը պիտի երկարացներ և դիմել էր հյուպատոսին, մեկ տարվա համար իրենից գանձել էին 5000 ռուսական ռուբլի, վերջինս բորբոքված ու վրդուած ասաց, լսեք, 1000 դրամը ընդամենը մեկ տարով կնիկ դնելը, 5000 ռուսական ռուբլին $150 համարժեք գումար էր, այսինքն մեր հյուպատոսներն ու դեսպանները մեծավ մասամբ զբաղվում են արտերկրում իրենց բիզնեսով և ուրեմն էստեղի բիզնեսմենների հետ, այսպես ինչ-որ կապեր հաստատելով, որպիսի մեր տղերքը, մեր իշխանությունները շատ փող աշխատեն։ Ինչ վերաբերում է Բելարուսիային, որտեղ մեր դեսպանը Արմեն Խաչատրյանն է, ով է Արմեն Խաչատրյանը, նա ազգային ժողով եկավ միասնության դաշինքով Կարեն Դեմիրճյանի հետ, և ուրեմն հայտնի դեպքերից հետո հոկտեմբերի 27-ից հետո Արմեն Խաչատրյանին այսպես նեղում էին, վերջինս հայտարարեց, թե ուզում է հրաժարական տալ ազգային ժողովի նախագահի պաշտոնից, և ակնարկեց, որ դե դուք ինձ լավ չեք նայում, եթե ձեզ պետք չեմ կգնամ։ Սա նշանակում էր, ինչ եք ուզում, ես կծառայեմ և կաշխատեմ։ Արդյունքում հրաժարականը չընդունվեց, Արմեն Խաչատրյանը հետ վերցրեց, իսկ վերջում, որպես շնորհակալություն, Արմեն Խաչատրյանին ուղարկեցին դիվանագիտական աշխատանքի։ Արմեն Խաչատրյանը հայտնի է հյուրանոցից խալատ գողանալու սկանդալային պատմությամբ, և ուրեմն լավ սեղանապետ, ասում են, լինելու շնորհք ունի, Աստուծո սիրուն, ինչու են այս մարդիկ ներկայացնում մեզ, մենք չունենք ընտրյալ իշխանություններ, մենք
Jam ar jam, or ar or, ճահճի մեջ ենք խորասուզում եւ վախենան, որ սա առաջին ծիծեռնակն էր, քանզի եւ հարևան Ադրբեջանը եւ աշխարհի հզորները հասկացել են եւ գիտեն ինչպես պատժել մեզ, որպեսզի մենք այլևս չունենանք նման իշխանություններ։ Մենք ունենք եւ այդ իշխանությունները բարվում են մեր հետ այդպես։ Վաղը մյուս օր առաջիկայում ընտրություններ են։ Թերևս ոչ ոք չի կասկածում, որ վաղվա ընտրություններում Էդիկ Նալբանդյանին փոխարինելու է մեկ այլ Էդիկ Նալբանդյան։ Ես հանած, ինքնուրույնությունը հանած, թույլ դիվանագետներ, նույնիսկ եթե դիվանագետներ չլինեն, եթե թիկունքը թույլ է, ապա նրանք թույլ են։ Իսկ Հայաստանը դեգերում է ապօրինությունների եւ անօրինականությունների մթնոլորտում։ Այնպես որ պինդ մնացեք, վստահ եղեք, որ ամեն ինչ կորած չէ, մենք հետևում ենք իրադարձությունների ընթացքին եւ գալու է մի օր, մի գեղեցիկ օր, որ մենք մեր վախերը մի կողմ ենք դնելու։ Որքան շուտ մեր վախերը մի կողմ դնենք, այնքան շուտ մենք կունենանք արժանավորներ, մարդիկ, ովքեր կարող են մեր անունից, մեր երկրի, մեր պետության անունից պետություն ներկայացնել եւ եթե հարկ կա, ձեռքերը խփել սեղանին։ Վտանգներով լի է այս ընթացքը, որ բռնել են Հայաստանի իշխանությունները։ Սա ինչ որ իմաստով ավելի խորն է գնում դեպի Արցախի հանձնման, դեպի հողերի հանձնման, դեպի այսպես թույլի հոգեբանությամբ թևերը թափտալուն։ Այնուամենայնիվ հայ ժողովրդի իր մեջ ուշք գտնի եւ մենք այդքան թույլ չենք լինի, մենք թույլ չենք տա։ Կհանդիպենք հաջորդիվ, մնացեք մեզ հետ։